Նոյեմբերի 7-ին Աճարկուտ համայնքում բացվել է Արցախյան 44-օրյա պատերազմում զոհված Դավիթ Շահնազարյանի կիսանդրին։ Աճարկուտն իր գիրկն ընդունեց հերոսացած հայորդուն Դավիթ Շահնազարյանին։ Միջոցառման ընթացքում ներկայացվել է Դավիթ Շահնազարյանի կյանքն ու մարտական ուղին։ Հայրենիքին մատուցած ծառայությունների համար արգևատրվում է հետմահու 44-օրյա պատերազմում զոհված զինծառայող Դավիթ Շահնազարյանը։ Մարտի դաշտում որևէ մեկին չի թողել, վիրավոր կամ դի։ Արենը անհնարին է իր զինակիցներին պարհանել, ապահովել հրամանատարին փոխարինելուց հետո, ապահովել է քարինտակից հետո Շուշի այդ մարտերում զինակից վիրավոր ընկերներին տարհանումը եւ իրեն զինորականին վայել իրեն մահկանացուն կնքել Շուշի մատուցներին։ Դավիթ Շահնազարյանը ծնվել է 2000 թվականին Աճարկուտ գյուղում։ Դպրոցն ավարտելուց հետո 2019-ի ամռանը զորակոչվել է բանակ։ 6 ամիս վերապատրաստվելուց հետո հոկտեմբերյանից որպես սերժանտ ուղևորվել է Հադրութ։ Ճանապարհեցինք բանակ, ուրախ-ուրախ ճանապարհեցինք։ Պապին ասեց, պապի, ինտկացի, հետ կյամ քեզ լավ եմ պահելու։ Պապն էլ մահացավ, իրանից հետո ինքն էլ քնար զոհ դարձավ մեր հայրենիքի համար։ Ապագա սերունդները, մանրը, երեխաները կգան, կխաղան, կմերցանան ու կպատկերացնեն, որ հայրենիքի համար այսպիսի զոհեր ենք ունեցել։ Նա մեծ նպատակներ ուներ։ Գործարար էր ուզում դառնալ, հայրենի Աճարկուտը շենացնել։ Արցախցի զին ընկերներից մեկին էլ խոստացել էր իրենց գյուղը տանելու ու իրար հետ գործ են դնելու։ Ինքը որպես 70 տարիներին միջև զորակոչվելը աշխուժ, բանի մած, ակտիվ 70 մեծերի նկատմամբ հարգանքով, փոքրերին շատ սիրելով, շատ էր սիրում երեխաներին, ինչքան որ ես ականատես եմ եղել։ Արցախյան 44-օրյա պատերազմում եղել է բոլոր թեժկետերում, հաղթահարել բոլոր մարտերը, հետախուզական աշխատանքներ է տարել, մասնակցել է Քարինտակի պաշտպանության համար մղվող մարտերին և հերոսաբար զոհվել է հրադադարից 2 օր առաջ Շուշիի մատույցներում։ Այս կերպարը, որը որ բարձրացված է, սա ճիշտ է, ինքը մարմնացնում է Դավիթ Շահնազարյան, բայց յուրաքանչյուր անցորդ դող իրեն մեջ ընկալի մեր այս բոլոր զոհերի կերպարը։ Սա միտքը եղել, որ ինչու կիսանդրի, զինվորի սիմվոլ պետք է լինի, որ յուրաքանչյուրի կերպարը մարմնավորված է այս կիսանդրի մեջ։ Հետմահու պարգևատրվել է Արցախի Հանրապետության մարտական ծառայություն մեդալով։ Հավերժ փառք հայրենիքի խաղաղության համար ընկած մեր բոլոր հերոսներին։